Սիրելի կանայք, հիշեք, եթե տղամարդու մասին խոսելիս ասում են, որ նա երիտասարդ է, գեղեցիկ, խելացի, հարուստ, ուրախ և առատաձեռն, ապա իմացեք, դրանք 6 տարբեր տղամարդիկ են։ Հիմա չեմ կարագամ մարդը ստաննա։ Ես սև զեյթունը կեր, համովա։ 1000 տարվա բարեկամները, ում 1000 տարի չէր տեսել, հյուր էին եկել։ Այն, որ մարդիկ առաջացել են կապիկներից, կարծում եմ որոշակի տրամաբանություն կա։ Ախր շատ ընդհանուր բաներ կան, անգամ այն ժամանակ, երբ ցանկանում են գնալ զուգարան, իսկ զուգարանը թարսի պես փակ է։ Սաց մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ունեցել են այսպիսի էլեկտրոնիկա ժամացույց, և պետք է ասել, որ այս ժամացույցը կրել է բավականին պատվաբերեր։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր դպրոցական տարիքում այս կոճգամներից գոնե մեկ անգամ դասից առաջ դրել են ուսուցչի աթոռին։